Եթե Տերը չշինի տունը, զուր են աշխատում նրա շինողները։ Եթե Տերը չպահպանի քաղաքը, զուր է անքուն լինում պահապանը։ Դրա համար մենք միշտ որ աղոթում ենք, ասում ենք. «Տեր, զգոնություն տուր մեզ, որ հասկանանք, ուշադիր լինենք, ուշադիր լինենք քեզանով, որ չլինենք անտեր տերեր, տիրություն անենք մոռանալով, որ Տեր ունենք երկնքում։ Ու երբեք չլինի, որ գոռոզանանք, մոռանանք այն Տիրոջը, որ մեզ ստեղծել է, մեր արարողին։ Ու երբ որ մենք ապստամբեցինք, մեզ ապստամբությունից ետ գնողին, ամեն, դավաճանեցինք, բայց նորից Աստված իջավ, մարմնացավ, որ մեզ նորից օրենքի անեծքից ետ գնի։ Ու այսօր մենք ազատագրված ենք, այսօր մենք գերբնական բժշկություն ունենք, նախ եւ առաջ օրենքի անեծքից, եւ հետո նաեւ հիվանդություններից, այլեւ այլ լիքը բաներից, ու տարատեսակ հիվանդություններից, միայն մարմնական չէ, բա մտավորը, ինչքան լավ որ մեր մտքերն են ազատ։